Ադրբեջանին անդրադարձա եւ ուզում եմ նաեւ խոսել Թուրքիայի հետ։ Մենք ունենք բավականին դինամիկ եւ դրական երկխոսություն, խոստումնալից երկխոսություն Թուրքիայի հետ։ Կա որոշակի ուրեմն աշխատանք, որը գետնի վրա տարվում է, գիտեք, տեղի են ունեցել ուրեմն Գյումրի-Կարս երկաթուղու վերագործարկման նպատակ ունեցող, ես մտադրությունները նաև չեմ հիմա նորից կրկնում, բազմիցս են հնչել, սահմանների ամբողջական բացում, Գյումրի-Կարսի վերագործարկում, երկաթուղային կապի, նաև ավտոճանապարհի վերագործարկում, դիվանագիտական հարաբերությունների հաստատում եւ այլն, այս մտադրությունները նորից թվարկելու իմաստ չունեմ, չկա, բայց գետնի վրա աշխատանքը շարունակվել է եւ տեղի է ունեցել, օրինակ Գյումրի-Կարսի վերագործարկման համար կա համատեղ աշխատանքային խումբ, երկու, եթե հիշողությունս չի դավաճանում, հանդիպում է ունեցել այս աշխատանքային խումբը, գնացել են տեղում ենթակառուցվածքներ նայել են այս կողմից, ենթակառուցվածքները նայել են մյուս կողմից, չգիտեմ, նույնիսկ մշակութային ոլորտում հիմա քննարկվում է եւ իրավական հիմքեր են հստակեցվում կամ մեխանիզմներ են փորձում հասկանալ, օրինակ Անի կամ պատմական կամրջի համատեղ վերականգնման հնարավորությունը քննարկվում է, նույնիսկ երկու երկրների բուհերում միմյանց ուսանողներին կրթաթոշակներ սահմանելու հնարավորությունը։ Կրկին վարչապետի եւ Թուրքիայի նախագահի հանդիպումներ են տեղի ունեցել, ես եմ հանդիպումներ, շփումներ ունեցել Թուրքիայի իմ գործընկերոջ հետ, մեր մյուս գերատեսչությունների ղեկավարներն էլ առիթ ունեցել են մասնակցելու այդպիսի քննարկումների, այցեր անելու եւ հանդիպելու։ Շոշափելի ուրեմն տեղի ունեցող տեղի կամ տեղի ունեցած արդեն փաստերից կուզեի նշել e-վիզա էլեկտրոնային համակարգով եւ առանց պետտուրքի մուտքի արտոնագիր ստանալու ուրեմն հասանելիությունը Հայաստանի եւ Թուրքիայի դիվանագիտական, ծառայողական եւ հատուկ անձնագրեր կրող անձանց համար։ Այդ թուրքիական ավիաուղիների մուտքը եւս այստեղ կարելի է թվարկել։ Մյուս երկու հարևանները մեր Վրաստանի հետ մենք ունենք ռազմավարական գործընկերություն, ավանդական շատ ջերմ հարաբերություններ եւ այս եղել են բազմաթիվ շփումներ բարձրագույն մակարդակներով։